Նախ սկսենք այդ բարձաձայնումից։ Ես երբ որ տեղեկությունը ստացա, որ լրագրողները տեղաշարժ ազգային ժողովում սահմանափակելու են, ուղարկել եմ գրություն եւ մինչ օրս որևէ պատասխան չունեմ, թերևս հիմնավորումներն են փնտրում, որպիսի այսպես ասեմ, որպիսի տրամաբանական հիմնավորում ներկայացնեն, թե ինչն է խնդիրը, որ օրինակ դուք հիմա կանգնած կամ միջանցքում մոտենում եք որևէ պատգամավորի եւ ցես ուզող որևէ հարց եք տալիս։ Եթե մենք հանրային գործիչներ ենք, ժողովրդի կողմից ընտրված պատգամավորներ, ինչու ենք խուսափում լրագրողներից։ Սա ինձ համար ամենաանընդունելի մոտեցումն է, եւ ես նաեւ իմ հարցաշարի մեջ եմ գրել, որ խորհրդարանի ձևավորման օրվանից ավանդույթ կա մեր երկրում, եւ այդ ավանդույթի դրսեւորումն այն է, որ լրագրող ազատ կարողանում են պետական գրեթե եզակի այս կառույցում շրջել եւ իրենց հարցերի պատասխանը ստանալ պատգամավորներից։ Նաեւ կառավարության անդամներից, ովքեր գալիս են այստեղ բյուջեի, գիտեք, տարբեր քննարկումների կամ թեկուզ հենց ազգային ժողովի նիստերի ժամանակ, որ գալիս են տարբեր զեկույցներով, այսինքն՝ միակ հնարավորությունը լրագրողների համար ազատ տեղաշարժի եւ ազատ մակնաբանություններ ստանալու, եւ ստացվում է, որ այսուհետ դուք զրկված եք լինելու բացառիկ ինֆորմացիա, բացառիկ տեղեկություն, բացառիկ կադրեր անելու հնարավորությունից, ինչը անընդունելի է։ Ես կարծում եմ, որ որևէ այլ երկրի օրինակ այստեղ բերելը ճիշտ չէ, չգիտեմ, տարբեր խորհրդարանի օրինակ են բերում մեր գործընկերները, որ տարբեր խորհրդարաններում տարբեր կերպ է լուծումը։ Ես կարծում եմ, որ մենք է պիտի պահպանենք մեր ավանդույթները։ Ի վերջո մենք ինչ-որ մի բան պիտի սկսենք ու մինչև վերջ ավարտենք, մենք անընդհատ կեսից թեքվում ենք, շեղվում ենք, և կարծում եմ, որ մեր ավանդույթների պահպանությունը շատ ճիշտ կլիներ, ու այսօր խոսում են անվտանգության մասին, եւ այս սարքերը, որ տեղադրված են դահլիճին, մի քիչ ճիշտն ասած նսեմացուցիչ էլ է, այսինքն մի հատ ստուգում են մտնելուց խորհրդարանի շենք, մի հատ դահլիճ մտնել, ինչից են վախենում, սա ինձ համար անհասկանալի է, եւ ուզում եմ արձանագրել, որ եթե մենք այսպիսի անվտանգային միջավայր կարող ենք ստեղծել մեզ համար ինչ-որ լոկալ պայմաններում, ինչու են մեր սահմանները այսքան անվտանգային առումով բաց, եւ ինչու են մեր սահմաններում կարողացավ մայիսի 12-ին ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները կարողացան սուլելով մտնել եւ հովիվները նրանց դիմավորեցին ընդամենը։ Եվ եթե մենք խոսում ենք անվտանգությունից կամ թերապես մտածում ենք անվտանգության մասին, ուրեմն առաջի հերթին պետք է մեր սահմանների պաշտպանությունը, պահպանությունը, այլ ոչ թե խորհրդանում լրացուցիչ ծանրաբեռնվածություն ապահովելը։ Ինչից են վախենում, սա ինձ համար անհասկանալի է։ Սիմոնյանը ասում է անվտանգության խնդիր կա հոկտեմբերի 27-ին Սա կարծում եմ կանոնակարգի չի, սա աշխատակարգի փոփոխություն պիտի լինի, եւ կարծում եմ աշխատակազմի ղեկավարի համենայն դեպս ստորագրությամբ ինչ-որ մի փաստաթուղթ պիտի լինի, բայց աշխատակարգի փոփոխությունը ներսում արդեն սահմանում է խորհրդանի ղեկավարությունը, եւ իրենք են հետեւելու լրագրողների տեղաշարժին, ու անթակ մեկնաբանում են, որ ամբարեխիղճ լրագրողներ են, պատգամավորների հետևից են ընկնում, մտնում են իրենց սենյակներ, պատգամավորներին խանգարում են, բայց ես օրինակ այսքան ժամանակ չեմ զգացել, որ որևէ լրագրող ինձ խանգարել է, անկեղծ ասած։ Նոր խորհրդարանում դուք լինելու եք, ինչ որ ձև փորձելու եք կամ կան մեխանիզմներ փոխել կարգը կամ ինչ որ մի բան դեր աշխատակազմի։ Իմ գրությունը այդ քայլերից մեկն է, նախ ես պաշտոնապես հասկանամ ինչ հիմնավորմամբ եւ ինչ սահմանափակումներ են դրվում, որպեսզի մտածենք նաեւ հակազդեցություն ինչ ենք անելու, որովհետեւ այսպես իսկապես հիմնավորումը կարծես սենյակ մտնելն է, որ դե հիմա թող ասեն սենյակ մի մտեք, եկեք ջենտլմենական պայմանավորվենք, դուք էլ մի մտեք սենյակներ պատգամավորներ եւ դրանով ավարտենք, բայց այս տեղաշարժի սահմանափակումը ինձ համար խիստ անընդունելի է, ասում եմ, որովհետեւ պետական միակ մարմինն է, ես նախկինում լրագրող եմ եղել, որտեղ մենք ազատ տեղաշարժ ենք ունեցել, եւ այսօր սահմանափակել այդ ազատ տեղաշարժ ինչ որ օրինակներ բերելով, որևէ կերպ ես այդ հիմնավորումը չեմ կարող համարել լեգիտիմ։ Տեսեք, Թոմասյան, այսօր Ալեն Սիմոնյանն ասում է, որ անվտանգության խնդիր կա, պետք է ընդհանուր աշխատակազմի անվտանգություն ապահովել, հոկտեմբերի 27-ը եղել, եւ դրանից ելնելով է լինելու, բայց հստակ չնշեց արդյոք որոշումը կայացվել է, թե ոչ, ասաց կլինի որոշումը կիմանալ։ Ես ուզում եմ մի բան հասկանալ, այդ անվտանգությունը, որ ասում են անվտանգությունից ելնելով, ինչ տեղի ունեցա, որ անվտանգությունը հիմա մեր ավելի վտանգված է, այսինքն նոր խմբակցություններից են վախենում, նոր դեմքերից են, ինչն եմ, ես դրա համար եմ ասում, մի հատ հիմնավորումը, որ մենք հասկանանք, նաև կհասկանանք լրագրողները ինչով դարձան վտանգավոր, կամ խորհրդանում ով է այդքան վտանգավոր, որ պիտի 4 անգամ ստուգեն նոր մտնի դահլիճ, եւ ի վերջո չմոռանանք, որ այս դահլիճում անվտանգության տարբեր միջոցառումների կամ անվտանգության տարբեր օղակներով անցնելուց հետո իսկապես մենք ունեցել ենք հոկտեմբերի 27 եւ այդ անվտանգության որևէ այսպես ասեմ միջոցառում իր արդյունքը չտվեց, մարդիկ զենքեր տեղափոխեցին խորհրդան, եւ այս ցուցադրական սարքերը
չեմ կարծում, որ որևէ հարց պիտի լուծի։